Հարգելի գործընկերներ, հարգելի նախագահություն, ես ավելի վաղ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում էի ամենայն հայոց կաթողիկոսի մոտ, երբ եւ այդ պատճառով չհասցրեցի մասնակցել առաջին ընթերցմանը, այնպես որ շատ հիմնավոր պատճառ ունեի, բայց ես պիտի ուզեի, որ այստեղ մեր այս քննարկմանը բացի պարետից, բացի արդարադատության նախարարից մասնակցեին նաև առողջապահության նախարարը, նաև տեղեկատվական տեխնոլոգիաների և ռազմարդյունաբերության նախարարը, պարզաբանային ի վերջո այս տեխնոլոգիան ինչպես է կիրառվելու և գործադրվելու։ Բայց ես հարց ունեմ պարետին, շատ լավ է, որ նա մասնակցում է այսօրվա նիստին, թե ինչ կարող է անել այս օրինագիծը այն պայմաններում, երբ Երևանը այսօր խցանված նույնիսկ փողոցներ ուներ, ինչ կարող է անել այս օրենքը, երբ ավտոբուսները միջհամայնքային, քաղաքային շարունակում են բեռնված մնալ։ Սա չափազանց կարևոր հարց է, և ես բազմաթիվ զանգեր, ահազանգեր եմ ստանում, երբ մարդիկ ուղղակի դիմում են իրենց տարբեր քաղաքներում, համայնքներում, իրենց տեղական բժշկական հաստատություններին, հիվանդանոցներին, պոլիկլինիկաներին, և այնտեղ անարձագանք են թողնում մարդկանց առաջին անհրաժեշտության կարիքներին, բժշկական կարիքներին։ Դուք այստեղ խոսում էիք վերջին միջոցի մասին, պան նախար, ես կարծում եմ, որ այս բոլոր միջոցառումները պետք էր շատ ավելի վաղուց իրականացնել, նոր գալ այս վերջին միջոցի ետևից։ Ինչևէ, ես իհարկե հույս ունեմ, որ այս միջոցառումները անհապաղ կիրականացվեն և կդառնան պարետի անձնական ուշադրության առարկան։ Բայց ես ուզում եմ մի շատ կարևոր խնդրի վրա կենտրոնանալ, եթե թույլ տաք, պարոն նախագահ։ Ես կարծում եմ, որ մեզ բոլորիս լրջանալ է պետք, որովհետև իշխանությունը օր առաջ տապալված տեսնելու մարմաջով ապրող ուժերը, անհատները, որոնցից ոմանք մի քանի քայլ ներքև են, ոչ մի տեղ չեն փախչել, և իրենք փնտրում են հենց այսպիսի իրավիճակներ։ Եվ սա իսկապես, կարծում եմ, այս իրականությունը շատ հատկանշական է և ուշադրության առարկա պիտի դառնա բոլորիս կողմից։ Մենք այստեղ խոսում ենք մարդկանց կյանքի և առողջության մասին, բայց մի պահ մոռացել ենք մեր պետության առողջության մասին։ Իսկ դա, վստահ եղեք, չափազանց օրհասական խնդիր է, և ես կոչ եմ անում, որ դուք ժամ առաջ մտածեք նաև դրա մասին, և ժամ առաջ հետամուտ լինեք պետության առողջության վերականգնմանը։ Ես իհարկե այս օրհասական պահին իշխանությանը մենակ չեմ թողնելու, որովհետև եթե նժարին մարդկանց գետ մեկ մարդու առողջությունն է, ես թքած ունեմ այն քաղաքական դիվիդենտի և շահի վրա, որ դրանից պիտի ինձ բաժին հասնի այստեղ դեմ քվեարկելով։ Ուստի ես կողմ եմ քվեարկելու, և հույս ունեմ, որ ժամ առաջ իշխանությունը, կառավարությունը, գործադիրը, պարետը օգտվի այս միջոցից և մեզ ժամ առաջ կազատի այս մղձավանջից։ Շնորհակալություն։